մեկ տարի անց Լեռնային Ղարաբաղը եւ Հայաստանը կկապվեն նոր ավտոճանապարհով, որը Մարտակերտից մինչեւ Վարդենիս ձգվելով կդառնա Գորիս Ստեփանակերտ ավտոմայլուղի այլընտրանքը։ Այս Վարդենիս Մարտակերտ ճանապարհը, որ parallel highway մնա, որ կառուցի հիմնադրամը, իր շատ մեծ իմաստով ունի, թե զինվորական միլիտար հանգամանքով եւ թե ճյուրացնելու եւ ավելի գարդ ժամանակով հասցնելու համար ճամփան Հայաստանեն դեպի Ղարաբաղ։ Ազգա դժվարին գործվել է, բայց որոշեցինք, որ կարիք կա, որովհետեւ Հայաստանը մեկ ճամփայով միացնելու Ղարաբաղի չի բավարար։ Արդեն կես տարի Վարդենիս Մարտակերտ ավտոմայրուղու ամբողջ երկայնքով ընթանում են հողային աշխատանքներ։ Խոշոր ծավալի այս ծրագրում ներգրաված են մեկ տասնյակից ավելի շինարարական կազմակերպություններ։ Շատ դժվարին կորզել, որը դա 120 կիլոմետր, որ պիտի շինվի, արդեն իսկ սկսած են կորզերը, եւ սարսափելի ժայռոտ լեռներու վրա են որ գանցի, եւ շատ մտիրամիտի կորզերու կարիքը կա։ Կարող է թվալ, որ բարդ տեղանք ունեցող, դժվարին, բայց հաղթահարելի լուծումներ պահանջող այս ճանապարհն ահռելի ծախս է պահանջում։ Իրականում դրամը շինարարության, որ կկործածվի ոչ Ամերիկա կարելի այդ գումարներով այդ շինարարությունն էլ, ոչ միջին արևելք կարելի են էլ, աշխարհի ոչ մեկ տեղը այս չափ քիչ գումարով այս չափ կործ չի կարելի են էլ։ Անդրանիկ Բաղդասարյանը գոհ է, համայն հայության միջոցներով նոր ճանապարհ է կառուցվում, բայց առավել ուրախ է, որ այդ միջոցները նաև օրվա ապրուստ են դառնում Հայաստանի եւ Ղարաբաղի բնակիչների համար։ Մենք մեր տրամը որ գուտանք, շինությունեն զատ նաև գաշխացնենք, հայ բղակը գաշխացնենք, եւ այդ տրամը իրենց ընտանիքերուն գերտ, այսինքն անգլերեն գսեն win-win-win situation, այսինքն հաճո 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 կորձ է։